Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը նվիրված է մայիսի 31-ին Երևան քաղաքի ավագանու ընտրությունների արդյունքների ամփոփմանը եւ քաղաքապետի այսպես ասած ընտրվելուն։ Ինչպես գիտեք, 7 տեխնացու կար, 7 խումբ, նրանք կուսակցականներ էին, իսկ կոնգրեսը կուսակցությունների հավաք մի ներկայացուցիչներ, որը մասնակցեց այդ ընտրություններին եւ արդյունքները ես ձեզ կկարդամ, թե ինչ են գրում թերթերը, կարծիքները, ինչու այսքան ուշացա, որտեղ այսօր ամսու 3-ն է, 2 օր է անցել ամսու 31-ից արդեն լրիվ եւ ես կարդում եի, թե ինչ հասարակական կարծիք է թևածում Հայաստանում, թերթերում, մամուլում, արտասահմանում այդ կապակցությամբ եւ ինչ են գրում մարդիկ, ինչ եզրակացության հանգեցին։ Ուշագրավ է ազգ թերթի մեջ տպագրված եւ տվյալները եւ որոշ վերլուծություններ կան։ Ես դա ընտրեցի, որովհետեւ այդ վերլուծությունները ընդհանրական են համարյա բոլոր թերթերի համար եւ ես չտեսա մի թերթ, որը որ ասենք խորը հարգանքով մոտենար ընտրությունների արդյունքներին։ Կարծեք թե բոլորի մոտ ինչ որ մի թերարժեքություն կա, անպայման պետք է խոսեն վատ իմաստով։ Տեսնենք դա ինչ է նշանակում։ Տեսեք, արդեն ազգ թերթի մեջ գրված է այսպիսի մի վերնագիր. Արևելյան ընտրախորամանկության ողջ փայլը։ Այսինքն գեղարվեստականացված է արևելյան ընտրախորամանկության նոր բառ է տրված։ Ինչ է կատարվել ընտրությունների ժամանակ, Սփյուռքում ապրողներից համար դա իհարկե անհայտ է, որտեղ մենք լսում ենք այն տվյալները կամ այն միջամտությունները, որոնք խոսում են ներկայացուցչական մարմինները եւ թերթերը, ինչպես նաեւ Եվրոպայից հրավիրվածները եւ նրանք, որոնք որ հետևում էին ընտրություններին։ Եվ այսպես ես կարդամ դա ավագանու ընտրությունների նախնական արդյունքներով Երևանի ավագանու ցանկալի աթոռին հասան միայն 3 կուսակցություն։ Հայաստանի Հանրապետականը, Բարգավաճ Հայաստանը եւ ՀԱԿ-ը։ ՀԱԿ-ը գիտեք, որ ձևավորվեց նախագահական ընտրությունների ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանն է նրա ղեկավարը, այստեղ ընդգրկված են նրանք, որոնք որ պայքարում են իշխանափոխության, ավելի շուտ իշխանությունը վերցնելու եւ չգիտեք ինչ ճանապարհով գնալու համար, ճիշտ ասած, որոշ տվյալներ ժողովրդի մեջ շրջում են, որ այդ ճանապարհը այնքան էլ պայծառ չէ, որտեղ այդ ճանապարհով անցել են, բայց դա ինչ պիտի լինի, եթե իշխանափոխություն լինի, ՀԱԿ-ը ինքը չի պատկերացնում պարզապես, որովհետեւ Հայաստանի ներկայիս իշխանությունները գնում են այն ճանապարհով, ինչ որ գծեցին սովետական միությունը քանդող ուժերը Եվրոպայի, արևելյան Եվրոպայի սոցիալիստական լագերի պետությունների համար, այնպես որ այստեղ ինչ որ նոր բան ստեղծագործել հնարել անհնար է առայժմ։ Եվ այս փոփոխությունները, որը կատարում են տարածքաշրջանի պետական կառավարման համակարգերում, ասենք Վրաստանում, Ուկրաինայում, Ադրբեջանում, Հայաստանում եւ այլուր միջինասիական հանրապետություններում սրանք այդքան էլ կախված չեն տվյալ ժողովրդի կամքից։ Այսինքն նրանք երբեք չեն կարող ազատ անկախ ընտրություններով քվեարկել կոմունիզմի օգտին, սոցիալիզմի օգտին, նրանց դա պարզապես թույլ չի տրվի, կամ մտնել ֆեոդալական հարաբերություններ, թագավոր ընտրել, դա էլ թույլ չի տրվի։ Ուրեմն այն մոդելը, որը որ առաջարկվում է, այդ մոդելով էլ շարժվում է հայկական ընտրախորամանկությամբ զինված այս ժողովուրդը։ Եվ այսպես, ընդ որում, շարունակում եմ ընթերցումը, Բարգավաճ Հայաստանը կուսակցությունը եւ ՀԱԿ-ը միասին համարյա նույնքան տոկոս ունեն, որքան Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, միայնակ։ Այսպիսով իրականություն դարձավ Հանրապետական կուսակցության բյուրեղյա երազանքը, բյուրեղյա, դες ինչ գեղարվեստական բառ է, բյուրեղյա։ Քիչ ամնում
բյուրեղապակու կառուցվածքն էլ գրի ազգը, թե քանի տոկոսը ինչ օքսիդներից են կազմված եւ կապարի օքսիդը 24%-ի մոտենում է, թո չի, բյուրեղիա։ Ուրեմն բյուրեղիա երազանքը հավաքել 40%-ից ավելի իրականություն է դարձել, որի դեպքում օրենքն այդ ուժին պարգևատրում է բոնուսային համակարգով, բոնուսային համակարգ, տեսեք հայկական լրատվական բառապաշարի մեջ արտասահմանյան ինչ-որ բառեր են մտել եւ բոնուսային է դարձել, բոնուսային համակարգ։ Բոնուսը դա գիտեք ինչ է, երբ որ մի բան եք վերցնում, հանկարծ դրան ավելացնում են, քանի որ բոնուս բառը, չգիտեմ Հայաստանում ինչպես են հասկանում, բայց Ամերիկայում այսպես է։ Բոնուս նշանակում է պայմանավորված կամ ձեռք բերված ապրանքին ավելացում են նվեր կամ ինչ-որ նոր հատկություններ, որոնք չեն բարձրացնում դրա գինը, բայց հաճախորդ են գրավում։ Բոնուսը դա է նշանակում, որ ավելացնում են դրա վրա, եւ այս բոնուսային համակարգով, որտեղ այստեղ թղթակիցը ասում է, երևի ինքն էլ չի հասկանում ինչի մասն է խոսքը, ձայների 40 գումարած 1% քվե ստացող կուսակցությունը կարող է ստանալ լրացուցիչ մինչև 10% որպես բոնուս։ Նորից բոնուս։ Այլ կերպ դառնալով հաղթող մեծամասնություն եւ հնարավորություն ստանալով միանձնյա առաջադրելու սեփական տեխնացուին, սակայն ամենայն հավանականությամբ բոնուս չի տրվելու։ Հանրապետական կուսակցությունը կստանա ձայների 53-ից 54%-ը, դուրս մնացած ուժերի ձայները կբաշխվեն անցած կուսակցությունների միջև։ Եվ եթե նախնական տվյալները մնան նույնը, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կստանա 35 մանդատ, Հայաստանի Հանրապետական կուսակցության ցուցակի առաջին դեպքն ավտոմատ, չգիտեմ ինչ է ավտոմատ բառը, բայց երևի հայերեն ինքնաբերաբար, ավտոմատ կալաչնիկով, այսինքն ինքնաձիգ, ինքնահարված, ինչ-որ է, ավտոմատ կդառնա քաղաքապետ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 17 աթոռ կզբաղեցնի, մանդատ կունենա, ՀԱԿ-ը 13 մանդատ, եթե վերջինս այլ որոշում չկայացնի։ Ես կարդում եմ, սա գրված է ամսու 2-ին, արդեն հայտնի դարձավ, որ ՀԱԿ-ը հրաժարվեց իր 13 մանդատներից կամ մասնակցելուց քաղաքային ավագանու խորհրդակցությունը։ Սա ես համարում եմ իհարկե ցավալի, անշնորհք նույնիսկ մոտեցում, ընդհանրապես այն մարդկանց ցանկություններին, որոնք եկան ընտրեցին ՀԱԿ-ին։ Այսպես պարզապես չի կարելի։ ՀԱԿ-ը Լևոն Տեր-Պետրոսյանի գրպանի կոնգրեսը չէ։ Այնտեղ հավաքված են մարդկանց ցանկություններ, թեկուզ դա Երևան քաղաքի ընտրողների կեսի 17%-ն են, բայց այդ մարդիկ վերջապես ֆիզիկապես այրյունից եւ ոսկորից սարքած մարդիկ են։ Նրանք հույսեր են կապում, որ ներկայացական մարմին կունենան Երևանի ավագանում, ազգային ժողովում, հասարակական կազմակերպություններում, եւ նրանց ցանկությունները այդ 17, 20, 22, որոնց ծանոթ ենք, այդ մարդիկ, որոնք հավաքվում են Մատենադարանում, օպերային հրապարակում, քայլում են փողոցներով, դրանք մի անհատ չեն, դա ժողովուրդ է։ Եվ ժողովուրդը, երբ իր ձայնը տալիս է իր առաջնորդին, չի նշանակում, որ առաջնորդը այդ ձայները կարող է հանել աճուրդի, արհամարել, դեն նետել, սա ահա որ քաղաքական սխալ է իհարկե, չնայած Երևան քաղաքը Հայաստանի քաղաքականության հետ կապ չունի, դա որպես տնտեսական միավոր է։ Եվ այստեղ այս 13 մանդատները, որոնք ՀԱԿ-ը հրաժարվեց, Լևոն Տեր-Պետրոսյանը այդպես արտահայտեց։
Պարզապես սա ոտնահարվեց ընտրողների իրավունքը, որոնք գտնում էին, որ Երևան քաղաքի քաղաքապետարանում ստեղծված ավագանու մեջ նույնիսկ մեկ թեկնածուն, որ նստած է ավագանու մեջ, միայն մեկը, անկախ քվեարկություն կատարելու նրա կամ հաղթելու, ինչ պիտի հաղթի, եթե ասենք ավագանին բաղկացած է 65 հոգուց, տարբեր կուսակցություններից են, տարբեր մարդիկ են, բոլորը բայց հայ են, չէ, այդտեղ ինչ է, հայկական հետաքրքրությունները չեն քվեարկվելու, թե ինչ-որ ուրիշ բաներ են լինելու, հետևաբար քվեարկվելու են, որոշվելու են, առաջարկվելու են Երևան քաղաքի նրա բնակչության բողոքները, լսվելու են նրանց առաջարկությունները եւ այս հայ մարդիկ 65 հոգի ընտրյալներ, այսպես ասած, կուսակցական եւ ժողովրդի կողմից պետք է գոնե գիտակցության ինչ-որ նշույլ ունենան, որ այդտեղ քննարկվող հարցերը ազգանպաստ են, գոնե այդքանը պիտի իմանան եւ այդտեղ ունենալ ընդդիմություն, այսինքն ներկայացություն ժողովրդի բոլոր խավերի կողմից շատ պարտադիր է եւ այս ընտրությունները ցույց տվեցին, որ այո, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը եւ նրա ավագանին տարբեր խավերի ներկայացուցիչներ են եւ այդպես էլ պիտի լինի, այդտեղ պետք է լինի նաեւ ճնշված իրավազուրկ մարդկանց ձայնի ներկայացուցիչը, որը պիտի կարողանա որոշումներ ներկայացնել, հետապնդել օրենքի սահմաններում իհարկե ամեն ինչ, իսկ օրենքը սահմանադրությունը դեռ ոտնահարված չէ Հայաստանում։ Հետևաբար այդ ուժը բաց թողել, դա պարզապես չարագործություն է։ Հանդեպ այն մարդկանց, որոնք կարիք ունեին այդ 13 աթոռների, որ նրանք կարողանային իրենց ընտրյալների հետ խոսել իրենց թաղի, բնակավայրի, իրենց նկատմամբ կատարված ոտնաձգությունների, դատարանների, ամեն ինչի շուրջը, չէ որ Երևանը դա մի տարածք է, որտեղ գործում է ավագանու կառավարությունը, եւ ոչ թե հանրապետական, ավագանին է որոշում, թե այդ տարածքում ապրող բնակիչները ինչպես պետք է ապրեն, ոնց պիտի ապրեն, ինչ պիտի շարժվեն, հետևաբար 13 մանդատը հենց այնպես փողոց շպրտել, թե էլ չեմ խաղում, սա նշանակում է, որ պարզապես ես խոսքեր չեմ գտնում ասելու։ Եվ այն 17-22 այս հավելվածը, այս ժողովուրդը, որը երգում էր, պարում էր, տուն չէր գնում, քնում էր փողոցում, քայլում էր կիլոմետրերով, ինչ-որ պահանջներ ուներ, սրանց ձայնը պարզապես ոչնչացնելով կամ իրավունքները, կամ ձեռք բերված իրավունքները ոչնչացնելով, նրան պարտադրում ես նորին փողոց դուրս գալ անկանոն պայքարի եւ ինչ-որ նկրտումների իշխանության զավթման եւ դառնալ թնդանոթի միս, այսինքն փողոցային պատահարների եւ անկարգությունների մասնակից։ Այս ձևը ոչ ոք չի բացատրում 13 մանդատը թողող ՀԱԿ-ի ղեկավարներին, որ այդպես չի կարելի։ Դա ոչ նեղանալու բան կա, ոչ էլ մտել ես, պարտավորվել ես 13 աթոռ ներկայացուցիչ ունես ավագանու մեջ։ Հետևաբար դա մի միջոց է ազդելու ավագանու որոշումների վրա, չէ որ նորից կրկնում եմ, նրանք հայ մարդիկ են, հո Հայաստանի թշնամիները չեն այդտեղ նստած, թե թուրքական օկուպացիայի տակ ենք եւ կարելի է այդպիսի քայլեր անել։ Եվ երբեք չնմանեցնեք այս երևույթները մեկը մյուսին։ Եվ այսպես 13 աթոռ գնաց։ Եվ բանից պարզվում է օրենքով 65-ից 13-ը պետք է հանվի, 52 ձայն կա, որը բաժանված է Հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի միջեւ։
ով է Հանրապետական կուսակցությունը։ Դա այսօրվա իշխանության կուսակցությունն է։ Իր 100,000 անդամներով, Բարգավաճ Հայաստանի կուսակցությունը, սա էլ կոալիցիայի մեջ մտնող կուսակցությունը, երկուսն էլ հանդիսանում են շուկայական հարաբերություններով ուղղորդված կուսակցական ծրագրեր ունեցող կազմակերպություններ, որոնք փորձում են Հայաստանին դուրս բերել մի խաղաղ բարգավաճ հանգրվան։ Ինչ ձևերով, ինչ մեթոդներով, ինչ սայթաքումներով, ինչ սխալներով, շրջապատված գել ու գազաններով արտաքին հարաբերությունների մեջ, ներքին հակասություններով, հազար տեսակի դժվարություններով, բայց դե փորձում են։ Եվ նրանց փորձելը, որ մտել են եւ կառավարում են, ասենք այդ բանը, հասարակական խավ է ներկայացնում նույնիսկ։ Հստակ երևում է, որ ընտրողների 50%-ը Երևան քաղաքի չմասնակցեց։ Սա ասում է այն մասին, որ 50%-ը Երևանի բնակիչների ընտրության իրավունք ունեցող պարզապես խաչ են քաշել, դարձել են քաղկենի, չեն վստահում ոչ մեկին, սա շատ վատ ցուցանիշ է, աղետալի ցուցանիշ է, որ ընտրություններին չեն մասնակցել մոտավորապես 50%-ը, մոտավորապես 48%-ն չեն մասնակցել։ Այդպիսի բան մեզ համար անընդունելի է, այս անտարբերությունը։ Եվ այստեղ ինչ ռեսուրսներ կան այս 50%-ի մեջ, որոնք չեն մասնակցել ընտրությունների, ինչ հոգեբանություններ կան, չի հետազոտված, պարզապես եւ ՀԱԿ-ը, եւ Հանրապետականը, եւ Բարգավաճը, որոնք ներկայացնում են, ինչպես նաեւ օրինաց երկիրը, Հայ հեղափոխական դաշնակցությունը, այս 5-ը ներկայացնում են տարբեր սոցիալական, կարելի ասել, եւ նաեւ քաղաքական շերտավորումների հետաքրքրությունները, ուրիշ ոչ մի բան։ Եվ ընդհանրապես կուսակցությունները այդպես, նրանք պիտի ներկայացնեն հասարակության տարբեր շերտերի հետաքրքրությունները։ Եվ այսպես այս 5 կուսակցությունները, ես չեմ հաշվում ժողովրդական կուսակցությունը Տիգրան Կարապետյանի, որովհետև այդտեղ անհատականություն է հանդես գալիս, ոչ թե կուսակցություն։ Պարզապես անհատականությունը ձևակերպված է Հայաստանում գործող սահմանադրությամբ օրենքի կուսակցությունների մասին օրենքի շրջանակներում եւ գրանցված է։ Միայն դրա համար։ Բայց որ Հայաստանում գործում են անհատականություններ, դա փաստ է։ Եվ նույնիսկ մեծ կուսակցությունները, որոնք կուսակցություն են համարվում Հայաստանում գործող, նրանց հետևում կանգնած են ընդգծված անհատներ։ Դա էլ է փաստ։ Հետևաբար ընտրողների 50%-ի չմասնակցելը, ես ձեզ ասեցի, աղետալի փաստ է եւ նշան է։ Եվ ով կտիրապետի այդ 50%-ին, այդ հուսահատված զանգվածին, որը պարզապես չհավատաց ընտրությունների որևէ թեկնածուի եւ նույնիսկ փորձ չարեց բեկում մտցնել այնտեղ, չնայած գտնում էր այս կամ այն ուղղության գովազդային հոլովակի տակ։ Եվ այս ձևավորվող չձևավորված զանգվածը Երևանում նաև Հայաստանի վրա է տարածվում, անշուշտ։ Եվ երբ խորը մենք մտածենք, կտեսնենք 3 կուսակցություններ, որոնք առաջի տեղը բռնեցին, ՀԱԿ կուսակցություն չի, կուսակցությունների խմբավորում, նրանք ներկայացնում են հենց այդ սոցիալական շերտերի հետաքրքրությունները։
բայց ի տարբերություն հանրապետականների եւ Բարգավաճ Հայաստանի այստեղ հավաքված էր հակում նաեւ ժողովրդի ամենադժգոհ եւ ակտիվ մասը, որը կարող էր պայքարել, կարող էր եւ ինֆորմացիա բերել, հարցեր առաջացնել, բայց 13 մանդատներից հրաժարվելու այս երևույթը պարզապես այս առողջ ընդդիմություն ձևավորող ժողովրդի թևերին հարվածներ էր։ Կարծում եմ, որ սրանից հետո մարդիկ կհասկանան եւ հատկապես 50%-ը, որը չի մտել քաղաքական պայքարի մեջ, որ անհատի հետևից գնալ չի կարելի, այլ պետք է գնալ մտքի հետևից, կարողությունների հետևից, ճշմարտության հետևից, արդարության հետևից։ Ու դուք տեսաք ամբողջ քայլերի ընթացքում, որ դրանցով պայմանավորված անհատները պիտի մեջտեղ գան, ոչ թե ասենք հակի ղեկավարը, որը ամեն միտինգի ժամանակ խախտում էր այս պայմանը, բայց ժողովուրդը հույսը չէր կտրում նրանից, որտեղ այլ ընդդիմություն չերևաց մեջտեղում, այլ մարդ չերևաց։ Եվ այսպես Երևանի քաղաքապետ Նավագանու առաջին նիստում կներկայացնի 4 փոխ քաղաքապետների, որոնց ընտրելու է Ավագանին։ Մնում է, որ ՀԱԿ-ը որոշի իր անելիքը։ ՀԱԿ-ը կոնգրեսն է։ Նա, ես ասացի, արդեն որոշեց մանդատները հանձնելը։ Քաղաքի կառավարման ղեկից հեռու մնացին խորհրդարանական ուժերից եւս երկուսը՝ կոալիցիոն ՕԵԿ-ն ու արտակոալիցիոն դաշնակցությունը, որոնք չհաղթահարեցին նվազագույն 7%-անոց արգելքը։ Այստեղ ՕԵԿ-ի մասին ես չեմ խոսի, որովհետև ՕԵԿ-ը եւ Բարգավաճ Հայաստանը նույն բանն են եւ հանրապետականը։ Պարզապես նրանց ծրագրերի մեջ, այսինքն տարբերությունը կարող է լինել այսպիսին. բյուջեից ժողովրդին հատկացվող սոցիալական ապահովության տոկոսները կամ կրթության մեջ ներդրվող բաժինը, այսպիսի բաներ, բայց արմատական որոնց է տարբերություն չկա նրանց միջև։ Խոշոր բիզնեսին առավելություն տալ, հարկը որից չհավաքել, այսպիսի մանր-մուներ բաներ, որը որ մաթեմատիկական ճշգրտության կարիք է զգացվում, այսինքն երկիրը կարող է իրեն թույլ կարող է տալ այս կամ այն չափաբաժնից օգտվել, դրա համար կուսակցություններ ստեղծել, տարբեր տեսակի, ստեղծել են, դրա համար ՕԵԿ-ը ես կարծում եմ, որ նույնպես չի հանդիսանում, եւ դրա համար տեսեք նրա վիճակը վիճակ չէր, ասենք կուսակցական խմբակային ընտրողներ մասնակցեցին կարծես թե, իսկ ինչ վերաբերում է արտակոալիցիոն դաշնակցությանը, այստեղ ես պետք է մի փոքր կանգնեմ, դաշնակցությունը, որ նվաճումների էր հասել, եւ բարձր նվաճումների էր հասել, քաղաքական, տնտեսական կառավարման համակարգերի մեջ, ուներ նախարարների պորտֆելներ, եւ կարելի է ասել, որ ժողովրդի մոտ հույս էր առաջացել, որ ընկերվարական սոցիալիստական այս կուսակցությունը վերջը ամբողջովին իր ուշադրությունը կդարձնի դեպի ժողովրդի կարիքները, եւ այդպես էլ զգացվում էր, դաշնակցությունը օր ավելացնում էր իր ձեռքի լծակների քանակը, ազդելու գյուղատնտեսության վրա, կրթության վրա, իրավական հարցերի վրա, եւ դա բնական էր, նա գնում էր առաջ, եւ հանկարծ հայ-թուրքական հարաբերությունների ժամանակ առաջացած բեկումնային շրջանում, երբ նախագահը թուրքերի հետ բարեկամության հաստատելու կամ վերանայելու ինչ որ հարցեր առաջ քաշեց, իհարկե ոչ արտաքին ուժերի թելադրանքով կամ միջնորդությամբ, դա իր սեփական
սրտից ու եսից չեր բխում, այստեղ տեղ ունեցավ Դաշնակցությունը դուրս եկավ կոալիցիայից, իշխանական լծակները թողեց նախարարներին, հանեց եւ հայտնվեց մի վակուումի մեջ, որի արդյունքը եղավ Երևան քաղաքի ընտրություններում նրա ցածր տեղերը զբաղեցնելը, շատ ավելի ցածր տեղեր, ՕԵԿ-ից էլ ներքև հասավ, 16-18,000 ձայն հավաքեց, որը նույնպես սառը ցնցուղ է արդեն, այս անգամ ցնցուղ է եւ կուսակցականների վրա, ամբողջ դաշնակցության վրա, որտեղ ինչ է նշանակում այդ հսկայական տարիներով կոալիցիայի մեջ աշխատած եւ իր ներդրումները դրած Հայաստանի զարգացման, քաղաքի եւ ընդհանրապես ունենալով նախարարներ, հանկարծ նա ավելի քիչ ձայն է հավաքում, քան թե փողոցում աղմկող ամբխավարերը, այդպիսի բան չի լինում, եթե նա դաշնակցությունը կոալիցիայի մեջ իշխանության հետ հավասար բաժին ուներ, ապա նա պիտի իշխանության մոտավորապես Հայաստանի Հանրապետական կուսակցության չափ քիչ տարբերությամբ ձայներ հավաքել, որտեղ այն ինչ անում է իշխանությունը դեպի լավը, բաժին ունի նաև դաշնակցությունը, նա կոալիցիայի մեջ էր, իսկ նման արդյունքը, որ նա ցույց տվեց, նորից ասվում է այն մասին, որ դաշնակցությունը ամեն ինչ պետք է սկսի զրոյից եւ ես կարծում եմ սա մի դաժան, նույնիսկ կարող եմ ասել անպտուղ աշխատանք կարող է լինել Հայաստանի հայ հեղափոխական դաշնակցության համար ընդհանրապես, բայց ինչ արած, պետք է սա լավ անալիզ արվի եւ դրա քննարկումները նորից դաշնակցականներին երևի կբերեն մի հանգրվան, որտեղ նրանք կհասկանան, թե այս բոլորը սկսած թուրք-հայկական հարաբերությունների, միգուցե այս ամենը ինչ որ մի որոգայթ էր հենց դաշնակցության դեմ, որտեղ այդպեսի վերաբերմունք, որ կոալիցիայից դուրս գաս, նախարարների հավաքես, սա ուլտիմատում է պարզապես, եւ նա դա արեց, իսկ հիմա ընդդիմության մեջ կամ ընդդիմությունն է ներկայացնելու եւ ում է հավաքելու Լևոն Տեր-Պետրոսյանի թողած այն ժողովուրդը երևի հավանաբար, որ պիտի հավաքվի դաշնակցության շուրջը, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանի միտինգների, քարոզարշավների այս ամբողջ ընթացքում հավաքված ժողովուրդը մի տեր կփնտրի, մանավանդ 13 աթոռները հանձնելուց հետո եւ հավանաբար կգնա դաշնակցության հետևից, բայց կարծում եմ այդ ընթացքը կլինի ավելի ճիշտ մարդավարի քաղաքակիրթ եւ դաշնակցությունը նորից կվերադառնա Հայաստանի հարցերի խնդիրների լուծման դրական ճանապարհի վրա հիշեցնենք այդ տոկոսները Հայաստանի Հանրապետության կուսակցությունը 47 ամբողջ 39% է շահել, վերցրել Բարգավաճ Հայաստանը 22.71, ՀԱԿ-ը 17.41, ՕԵԿ-ը 5.22, ՀՅԴ-ն 4.65, Ժողովրդական կուսակցությունը 2.12%, իսկ ՀԱՍԿ-ը ստացել է 1%-ից պակաս։ Ես պետք է ուշադրություն դարձնեմ այս վերջի երկու տեղերը զբաղեցրածների վրա։ Պետք է մտածել, որ վերջի երկու տեղերում ժողովրդական կուսակցությունը 2.12%, 2.12 եւ ՀԱՍԿ-ը 1%-ից պակաս, սա ներկայացնում է մեր հանրության, Երևանի, նույնիսկ Հայաստանի այն հենակետերը, ամուր կետերը, որտեղ կանգնած մարդիկ բավականին արժեքավոր են։ Վերջի երկու տեղերի մասին է խոսքը։ Ինչու՞։
Եթե Հայաստանի Հանրապետության կուսակցության 47-39, ինչպես գրում են թերթերը, ասենք դա լուրեր են, բամբասակ են, ստուգված են, չստուգված են եւ այլն, դրանք թերթերից եմ ասում, ընտրակեղծիքներով, կաշառքներով եւ այլ ձևով են հավաքված, արդեն հստակ հասկանալի է, որ ինչ որ մի զանգված գոյություն ունի Հայաստանում, որը մասնակցում է ընտրություններին, որի մասին խոսում են, որ նրանք կարելի է կառավարել, դրա մասին են խոսում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության 22-71% ասում է այն մասին, որ գոյություն ունի մի ընտրազանգված Հայաստանում, որին կարելի է բարեգործություններ անելով, լավություններ անելով, կարծես շոյելով, նորից կառավարել, օգտագործելով նրա էմոցիաները, նրա հույզերը եւ լավատեսությունը ապագայի նկատմամբ։ Այսինքն նրանք էլ կառավարելի են։ Եվ ՀԱԿ-ը 17-41% ասում է այն մասին, որ Հայոց ազգային կոնգրեսի մեջ մտած ընտրաձայները ամբողջությամբ հոգեբանական մշակման ենթարկված դժգո մարդկանց զանգված են, որոնք կայունացված, հաստատակված ատում են իշխանություններին եւ իրենց մասնակցությունը կբերեն ցանկացած ընտրությունների մեջ, ցուցաբերելով այս տոկոսը 17-18-20։ Սա ասում է այդ մասին, որ ոչ թե ՀԱԿ-ից է կախված սա, ազգային կոնգրեսից, այլ եթե վաղը դաշնակցությունը գա, նորից այս թվերը կան։ Սա դժգո անցումային շրջաններից կուտակված, անօրինականություններից առաջացած, այդպես էլ պիտի լինի։ Բայց մեր մոտ ցուցանիշը բարձր է, 17%, 20% է հասնում։ Եթե Միացյալ Նահանգներում դա 0.05% է, Ֆրանսիայում 1-2%, Գերմանիայում 0.07%, ինչի մասին ես ասում եմ, մեր մոտ դա բարձր է։ Սա ասում է այն մասին, որ կառավարման համակարգերում իշխանության ինչ որ բաներ այն չեն, եւ արդյունքը, արտադրանքը հասարակության մեջ առաջացնում է, ասենք, դատական տեխնոլոգիաների կիրառումը, իրավաբանական տեխնոլոգիաների կիրառումը, այլ ուրիշ բան չկա, ներքին հարաբերությունների մեջ ինչ կա, առևտուր, տրանսպորտ եւ այլն, ուրիշ բան չկա, կրթություն, այս հարաբերություններից առաջացած հետևանքները 20% մարդկանց վրա առաջացնում է մտայնություն, որ իշխանությունները սխալ են աշխատում։ Եվ այս արդյունքը միշտ կմնա, եւ այս արդյունքի տոկոսների անկումը մեզ ասի այն մասին, որ պետությունը լավ է աշխատում։ Հետևաբար ՀԱԿ-ի գործունեությունը, եթե նա չցրվի, կամ նրա տեղը բռնող դաշնակցությունը, կամ որևէ մի ընդդիմադիր խմբակցություն, այս ցուցանիշի միշտ պետք է իր ձեռքում պահի, այսինքն նա պիտի աշխատի, եւ այս ցուցանիշին նայելով, եթե մենք հաջորդ ընտրություններին տեսնենք, որ ընդդիմությունը, որը ուզում է իշխանափոխություն, չգիտեք, խորը արմատական փոփոխություններ, ընդཐུպ մինչև սահմանադրության դեննետում, ինչ ասես, եթե այդ տոկոսը հասարակության մեջ պակասի, տենդենսը պակասի, ուրեմն Հայաստանը իրոք գնում է առաջ, իսկ եթե ավելանա, ուրեմն չի գնում առաջ։ Եթե նախագահական ընտրություններին դա 22% էր, եթե չեմ սխալվում, 20-ից վերև էր, հիմա 17-41, սա ասում է այն մասին, որ այդ տենդենսը իջնում է։ Մանդատների հանձնման, այսինքն աթոռները չբռնելու ՀԱԿ-ի կողմից ավագանու մեջ, այս ցուցանիշը կտրուկ կիջնի շատ ավելի։ Այս մարդիկ ընտրություններին էլ չեն մասնակցի։ Եվ կավելանա ընտրություններին չմասնակցողների թիվը։ Ընդդիմության համար հասարակություն չի առաջանա այս պատճառով։
նորից պետք է հավաքել։ Դրա համար նա, ով որ այսօր կզբաղեցնի ընդդիմության վակումը, տեղը Հայաստանի եւ Երևանի մեջ կամ Հայաստանի քաղաքական կյանքում, նրան ծանր փորձություններ են սպասում, առանց ժողովուրդ է մնալու ընդդիմությունը, կապված այս երևույթների հետ։ Ուրեմն ՕԵԿ-ի հետ կապված 5-22-ը, դու գիտեք, ՕԵԿ-ը մեծ կուսակցությունն է, չէ, Արտուր Բաղդասարյան, անվտանգության խորհրդի քարտուղարն է, նշանակված, հզոր կուսակցություն է դա, այնպիսի նա մեծամասնություն կազմեց տարիներ առաջ խորհրդարանում, Արտուր Բաղդասարյանը դարձավ խորհրդարանի նախագահ։ Ինչ է կատարվել ՕԵԿ-ի հետ, որ հանկարծ 5-22%-ը նա բռնում, 7%-ն էլ չի անցնում։ Նշանակում է այն կուսակցությունը, որը օրինաց երկիր կուսակցություն էր համարում, որը պիտի պայքարեր օրենքների բարձրությունը պահելու համար, տապալել է հասարակության հետ աշխատանքը։ Այսինքն օրինաց երկիր կուսակցությունը կա, բայց օրենքները Հայաստանում այնպիսին չեն, որ գրավեն այդպիսի կուսակցության հետևից գնալը, այսինքն բարձի թողի վիճակում են։ Սա էլ ասում է օրինաց երկրի մասին։ ՀՅԴ-ն 4.65, արդեն ՀՅԴ-ն կոալիցիայից դուրս գալուց պետք է եզրակացնել, որ նա պիտի հայտնվեր իշխանությունից դուրս եւ ոչ ընդդիմության մեջ, վակումում, եւ 4.65%-ը սա է ասում։ Իսկ ժողովրդական կուսակցության 2.12%-ի մարդկանց մասին եւ հասկի պետք է ասել հետեւյալը, 2.12%-ը մոտավորապես 8000 անում, նայել 4000։ Ուսեն այդ երկուսը միասին իրար գումարած 12000 մարդ, ովքեր են սրանք։ Սրանք քաղքենիները չեն, անտարբերները չեն։ Սրանց գնել, առնել, ծախել, գրավել, խաբել, դյութել հնարավոր չի, որովհետև սրանք գնացել են ամենաթույլ կուսակցությունների հետևից, թույլ ոչ թե գաղափարապես, այլ քանակական առումով։ Եթե Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հզոր իր որտեղ իշխանությունը այնտեղ է, հետևաբար այնտեղ պետք է լինին ամբողջ պաշտոնյաները, ինչպես սովետական միության կոմունիստական կուսակցության ժամանակ, չէ, իշխանություն կուսակցություն։ Եթե Բարգավաճ Հայաստանը կուսակցությունն է, որը կապիտալի հետ է աշխատում եւ կապիտալ, այստեղ պետք է լինի խոշոր բուրժուազիան Հայաստանի։ Դա էլ է բնական։ Հակի մասին ասեցինք, ովքեր պետք է լինեն, բայց ժողովրդական կուսակցության մեջ ովքեր պետք է լինեն, որոնք անտարբեր չեն հասարակական կյանքի նկատմամբ, բայց նաև չեն վստահում, չեն հավանում Հանրապետական կուսակցությանը, Բարգավաճ Հայաստանին, ՀԱԿ-ին, Դաշնակցությանը, ՕԵԿ-ին, սրանք ուրույն մարդիկ են։ Եվ այս տեսակի մարդկանց առկայությունը Հայաստանի կամ Երևանի կամ ինչպես կուզես քաղաքական կյանքում, այս տեսակի մարդկանց ներկայություն հույս է ներշնչում, որ ամեն ինչ կորած չէ։ Մարդիկ, որոնք չեն գնա անտարբերության հետևից, չեն գնա անօրինականության հետևից, չեն վաճառվի, չեն ծախի, այլ կունենան սեփական համոզմունք։ Այսինքն սրանք այն ձնծաղիկներն են, որոնք դուրս են եկել Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Մոտեցումը եւ մենթալիտետը ասում է այն մասին, որ այս երկու կուսակցությունները ընտրությունների մեջ ամենաքիչ մասնակցային հավաքած 12000 մարդ կա հայ Երևան քաղաքում կամ 12000 ընտրաձայն կա, որոնք որ ինչ որ ձևով գտնվելով
կենտրոնում, եթե ձախ կողմը իշխանությունն է, աջ կողմը ասենք անտարբեր հասարակությունը, ապա նրանք գտնվում են կենտրոնում։ Եվ եթե դնեք կշեռքի վրա, դուրս կգա, որ իշխանությունը, ԲՀԿ-ն, Դաշնակցությունը, ՕԵԿ-ը, դժգոհները, այս բոլորը հասարակության կեսն են կազմում, հասարակության կեսը 50-48% կազմում են անտարբերները, իսկ սրանք կանգնած են կենտրոնում 12,000 մարդ, որոնք ասում են մենք ոչ անտարբեր ենք, բայց ոչ էլ այսպիսի ընտրությունների թեկնածուներին ձայն կտանք։ Մենք կգնանք այն մարդկանց հետևից, որոնց վստահում ենք առանց փողի եւ բանի, եւ հավատում ենք, եւ մտածում ենք։ Այսպիսի բան է ստացվում։ 12,000 պտուղ տվեց Երևան քաղաքի ընտրությունները։ Այս երևույթի վրա եմ ասում։ Ընտրությունների ընթացքի վերաբերյալ արտահայտվել են հաղթող Հանրապետականը եւ արմատական ընդդիմությունը ՀԱԿ-ը։ Բնականաբար առաջինն ասել է, որ ստեղծվել էին հավասար հնարավորություններ ընտրությունների համար, ընտրական process-ը համապատասխանում էր մեր երկրի պարտավորություններին, դրանք օրենքի սահմաններում ընտրություններն էին։ Իսկ ՀԱԿ-ը հակառակը ընտրությունները որակում է խայտառակություն, համատարած ընտրակեղծիքներով։ Դեժավյու ունեցաք հարցատալում, առայժմ լռում է Բարգավաճ Հայաստանը, եւ դեռ անհասկանալի արդյոք ստացած տոկոսները արդարացրել են նրա ակնկալիքները, կամ ինչ ճակատագիր են ունենալու քաղաքային փոքրիկ խորհրդարանում նրա եւ ՀԿԿ-ի կոալիցիա կազմելու հնարավորությունը։ Ձեռնունայն մնացած ՕԵԿ-ը հավանաբար հենց ինքը շատ լավ գիտի իր այս ֆիասկոյի պատճառները։ Համենայն դեպս ՕԵԿ-ը քարոզչության պատասխանատու ՕԵԿ-ի քարոզչության պատասխանատու Հովհաննես Մարգարյանը ընտրությունների ընթացքը 3 առանց արտառոց խախտումների է գնահատել։ Իսկ ահա Դաշնակցությունը կարծում ենք երկիմաստ վիճակում է, կամ պետք է այս բոլորից հետո գնա ու ցմրուր ընդդիմություն դառնա, կամ էլ ընդունի քաղաքի կառավարումից հեռու լինելու կարգավիճակը, հաշտվի ունեցածով աննախարար, անավագանի, անթաղապետ եւ փակակ ձերի մեջ գրած է անկոպեկ, անպրիմուս, անկոնյակ, ինչպես Չարենցը կասեր։ Առաջին արձագանքներից միայն երկուսը ներկայացնելով ակամա ներկայացած կլինենք մայրաքաղաքային առաջին ընտրությունների վերաբերյալ հակասական կարծիքների խտանյութը նախագահ Սարգսյանն օրինակս նրա գրասենյակի տարածած հայտարարության շնորհավորել է հաղթած ՀՀԿ-ին եւ ԲՀԿ-ին եւ ՀԱԿ-ին, համոզված է, որ մայրաքաղաքում սկիզբ են դնում կառավարման նոր համակարգի, որը լուրջ առաջընթաց է Հայաստանում ժողովրդավարական մեխանիզմների ամրապնդման ուղղությամբ։ Ինչի արդիվ նա շնորհավորել է երևանցիներին, նրա կարծիքով մայիսի 31-ին ընտրական գործընթացներում տարիներ շարունակ գոյություն ունեցող խնդիրների մի ծանրակշիռ մասը լուծվել է եւ մենք առաջ ենք շարժվել մյուսները լուծելու ուղղությամբ։ Այս ընտրությունները իսկապես լուրջ քայլ էին առաջ, ասել է նա, չմոռանալով խախտումները խախտողներին բացահայտելու կոչը։ Իսկ մարդու իրավունքների պաշտպան Արմեն Հարությունյանը հրապարակելով ընտրախախտումների վերաբերյալ իրեն ուղղված բողոքները բարձրաձայնել է։ Դրանք միկրոավտոբուսներով քաղաքացիներին ընտրատեղամասեր տեղափոխում, քվեարկության գաղտնիության սկզբունքների խախտում, լրագրողների նկատմամբ բռնության եւ այլ դեպքեր։ Պատրաստակամություն հայտնել քննարկելու դրանք, ապա եւ դատապարտել լրագրողների նկատմամբ իրականացված ոտնձգությունները, որոնք ըստ ՄԻՊ-ի դարձել են օրինաչափություն յուրաքանչյուր ընտրությունների ընթացքում, եւ կոնկրետ դեպքեր նշելով կոչ է արել համապատասխան մարմիններին իրականացնել բոլոր անհրաժեշտ միջոցները մեղավորներին բացահայտելու ուղղությամբ։ Սակայն ինչ էլ ասի այս կամ այն պաշտոնյան, ինչ էլ ասեն տարբեր քաղաքական ուժերն ու իրենց կոոպերատիվ շահի գերադաս դիրքից եվրոպացի դիտորդներն ինչպես էլ չկարողանան հասկանալ ըմբռնել մեր արևելյան ընտրախորամանկությունների ողջ
հնարամտության փայլը եւ ընդհանուր առմամբ եվրոպական չափանիշներին համապատասխան համարեն Երևանյան ընտրությունները, երևանցի հասարակ ընտրողին դա անտարբեր է թողնում, քանի որ նա ունի սեփական աչքեր, ականջներ ու զգայարաններ եւ զանազան անպագորգոր խոսքերից առաջ ինքն է գնացել ընտրության, ինքն է անցել իր թաղի ընտրական առօրյայի միջով, հերթական անգամ տեսել է կատարելության հասած ընտրական աֆյորայի մի հիանալի գործող համակարգ, որը դրսից ոչ մեկին հասու չէ, բայց ներսից շատ լավ հայտնի է բոլորին։ Ընտրողների մի մասն ինքն է կամա ակամա դարձել այդ աֆյորայի մասնակից կամ գործող անձ։ Այդ համակարգն այնպես է հղկվել, հասել ընտրական տեխնոլոգիաների մակարդակին, որ անկախ նրանից ով է իշխանություն Հայաստանում, հաստատ օգտվելու է այդ լավ մտածված համակարգից։ Այդ համակարգն ունի պատասխանատուներ, որոնք շենք առ շենք աշխատում են իրենց հասանելի կոնտինգենտների հետ, դրա տակ կարելի է ամեն ինչ հասկանալ, ընդհուպ ընտրակաշարք, հետո ամեն շենքի մուտքի մոտ այդ պատասխանատուները հետևում են իրենց կոնտինգենտի շարժին, հաճախ էլ ուղարկում ընտրության, փոխադրամիջոցներով մարդկանց տանում ընտրատեղամաս, հանձնում համապատասխան արդեն տեխնոլոգիան է նկարագրում, Մարիետա Խաչատրյանն է գրել, թե ինչպես են դա անում։ Բայց այստեղ մի հարց է տրվում, դա լավ են անում, թե վատ են անում, որովհետև իրադրությունը կփոխվի, եթե հանկարծ պարզվի, որ թեկնածուները իսկապես հայ ժողովրդի ընտրյալ զավակներն են եւ նրանց սպառնումը չընտրվելու ինտրիգը, այդ դեպքում այս մեխանիզմը լավ անում, ինչ որ նկարագրվում է այս տեխնոլոգիայում, թե վատ անում։ Սա արդեն մտածելու տեղիք է տալիս։ Օրինակ հնարավոր է, որ Արմեն Այվազյանը, պատմական քաղաքական գիտությունների դոկտոր, ամեն տեսակ զարգացած, դուք բոլորդ էլ ճանաչում եք, ավելի քաղաքագետ, ավելի տնտեսագետ, ավելի բարձր մակարդակ չունի, քան թե Լևոն Տեր-Պետրոսյանը, որևէ մեկը Հայաստանում կասկածում է դրա մասին։ Երբևէ տեսել եք, որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը հրավիրի Արմեն Այվազյանին հեռուստակայան, որևէ որտեղ զրուցեն արտաքին հարաբերություններում, ծայր առած այն հակասությունների մասին, որ 1994 թվականին ստիպեց Հայաստանի արտաքին հարաբերություններում հանձնաժողովը ներկայացնող Արմեն Այվազյանին թողնել եւ հեռանալ արտաքին քաղաքականությունից։ Այդպիսի բան որոնց մեկը տեսել է, չի տեսել։ Եվ եթե Արմեն Այվազյանը որպես պրոֆեսիոնալ, ասենք, անձնավորություն, ամեն գործերի մեջ ներքին, արտաքին, պատմական, քաղաքական, ներկայացնի իր թեկնածությունը, որևէ տեղ, ասենք, ընտրական եվրոպական համակարգի, ընտրական մեխանիզմներով ընտրվելու, արդյոք նա կընտրվի։ Եվ արդյոք, եթե ինչ-որ մի խումբ երկու թեկնածուներից, ասենք Արմեն Այվազյանին եւ Լևոն Տեր-Պետրոսյանին, որոնք դրված են վիրտուալ, վերացական, Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնին, պիտի ընտրվեն։ Դուք չեք կարծում, որ Արմեն Այվազյանը այս ընտրական մեխանիզմների գործընթացությամբ կպարտվի։ Անշուշտ կպարտվի։ Որովհետև նրա մոտ բացակայում է դեմագոգիան, զանգվածներին խաբելու տեխնոլոգիաները, հոգեբանությունը, շատ թերություններ, որով սնում են ամբոխին, տանում ժողովրդին դեպի ընտրաարկղերը, նա կպարտվի։ Եվ եթե հանկարծ Արմեն Այվազյանին այս հատկությունները իմացող ինչ որ մի անհայտ խումբ մեջտեղ գա եւ սկսի ընտրախախտումներով, կաշառքներով եւ այլ մեխանիզմների կիրառմամբ հաղթահարի եվրո համակարգի ծնած ընտրական համակարգը, որը
կարող է հանկարծ դեգեներատին բերի նստացնի Հայաստանի նախագահ, այն մյուսին դարձնի քաղաքապետ, այն մյուսին դնի էսկոմ ընտրական համակարգերի միջով։ Դրա դեմ ոտնաձգություն կլինի ժողովրդավարության, թե դա ճիշտ կլինի։ Այսինքն միջոցը արդարացնում է նպատակը։ Այս հարցի վերաբերյալ հարգելի հայրենակիցներ, ուրեմն դուք պիտի մտածեք, մինչև կարդում եք հոդվածները, նկարագրությունները, բան, անձը պիտի գնահատեք, ուրիշ ոչ մի բան չեք կարող գնահատել, ոչ թե ընտրած սիստեմը, որտեղ ընտրած սիստեմը պատրաստ է, ինչպես տեսակ ձեր ապրած 20 տարիների ընթացքում իշխանության բերել, աթոռին բերել ցանկացած մարդու, որին դուք չեք ընտրել։ Հետևաբար ձեր տեխնացուն, արդար տեխնացուն, այս ընտրած սիստեմով տեղ չի հասնի։ Ուրեմն հարցը մնում է ժողովուրդը կարողանա մտածել, մարդիկ, մեծահասակները, իմաստունները մտածել, ինչպես անել, ոնց անել, որ գտնել այսպիսի ընտրահամակարգի մեջ տեղավորված ազնիվ մարդու իրավունքները տեղ հասցնելու տեխնոլոգիան։ Սա արդեն ուրիշ բան է։ Սրա վերաբերյալ մեր խոսակցությունը մենք շարունակենք հետագա հաղորդումների ընթացքում։ Այս հաղորդումը հավանաբար լսում են Երևանում, ես կարծում եմ, որ նրանք նույնպես կմիանան ինտերնետային կայքի www.getluisworld լույս աշխարհը հայերեն .com կայքեջին, որտեղ այս հաղորդումը դրված է։ Հաղորդումը նաև հեռարձակվելու է եւ հեռարձակվում է ամեն օր Գլենդելի 284-րդ կայանով։ Սրանով ավարտենք այսօր հաղորդումը, կհանդիպենք հաջորդ անգամ, շնորհակալություն, ցտեսություն։